Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լրհերթական Թողարկումն է բարձրացրել։ Քվեարկել Արևմտյան Հայաստանի խորհրդանի ապագա երեսփոխաների ցուցակը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը կարավարեց ցեզի մասնակցելու հանդիպման իր 19-ին կապակցությամբ։ Արևմտյան Հայաստանի զավակները Արթուր Աղասյան։ Արևմտյան Հայաստանի հայերուն հարցի շուրջ։ Արցախյան փախստականների ներգրավվածությունները կպատրաստվին դեկտեմբեր 12-ին Ժնևայից միանված ազգերու կազմակերպության ֆորումին։ Հայաստանի իրավիճակը մեր ամենաճակատությունը կպահանջի փորել։ Եվրամիությունը պատրաստ է անվտանգության պաշտպանության ոլորտները սարքեցնել Հայաստանի հետ համագործակցելություն։ Վարելի։ Օրը Հայաստան Շուշիի քաղաքին թանգարանը կդառնա պետական ու ազգային։ Քվեարկել Կարամիձյան Հայաստանի խորհրդանի ապագա երեսփոխաների ցուցակին 2023 թվականի օրենսդրությունները ու Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդանի ընտրական հանձնաժողովը ստորև կներկայացնի Արևմտյան Հայաստանի խորհրդանի 2023 թվականի օրենսդրությունները տեխնացիոններում պաշտոնական ցուցակը։ Հրավիրված եք մասնակցելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության ապագա խորհրդանի ընտրությանը։ Ընդհանրապես պետք է լրացնել հարցված ձևը եւ քվեարկել ձեր ընտրության կողմ դեմ կամ ծերունբայեն վավերացումը եւ բաշխիպով լրացված ձևը կգադարվի ստեղմելով ողարկել վերջնական ստեղնին վրա։ Սա ցուցակեն կրնա քվեարկել միայն կողմ թեմ կամ ցերն բաց անկացած այլ ընտրություն ամավրեք ճանաչվի։ Սա պայմաններուն դու կբաշխանեն կամ կմերժեք Կարեմիցյան Հայաստանի խորհրդանին ապագա պատգամավորներուն ստորև նշված ցուցակը։ Քվեարկության ձևը բաց կլա 2023 թվական դեկտեմբեր 8-ին ժամը 08:00-ին մինչև 2023 թվական դեկտեմբեր 15-ին ժամը 24:00-ին վերջնաժամկետը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի ստեղծման 17 տարեդարձին կապակցությամբ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը կարավիրեց ձեզի Զումի հանդիպմանը հայերենով ու ֆրանսերենով։ Հանդիպումը տեղի ունի 2023 թվական դեկտեմբեր 17-ին ֆրանսիոյ ժամանակով ժամը 19:00-ին, Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Հանդիպման թեման Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի 17 տարեդարձ եւ Արևմտյան Հայաստանի խորհրդական կենտրոններ։ Միացեք Զում հանդիպման հետեւյալ ուղումով։ Ապրիլյոս 2-ին քիչ ադրբեջանական զինուժին հատուկ ջոկատայիներ ու սանձազերծած նախահարցագործող ուսներին շատ վայր գանխվեց ու դապալվեց շարքային զինվորներ ու կողմեր։ Հանգեմ են Արցախին հյուսիս հարիշին ուղությամբ տեղակայված մարտական թիրքի նավակ Արթուր Աղասյանն է, ում կազմակերպված քայլելու շնորհիվ ձանր մարտին արդյունք հակառակորդի յաշմա հատուկ ջոկատայիները ճախճախվելով փախան թիրքեն, իսկ դիքեր թափող իրականացնող տղաներ ունեցան ընդամենը 1 վիրավոր։ Դասնամի Արթուր Աղասյանը սխտագործություններում համար բարգեվատրվել է մարտական խաչի երկրորդացիան իշխան նշանով։ Արցախյան ու ցեղակաված թրիկերը մեկը մի օրյա հերոս լրակողներում պատմել է, ինչպես դիմավորեցին ու հետ չպրդեցին փակի զինվան հատուկ ջոկատայիները։ Հատուկ ջոկատայիներու հետ մարտա ղեկավարած զինվորի մասին կրնակարթավեց Նամենյա TV-ի ընկայքը։ 2018 թվականի սկիզբը Անդրուկով գասկսկսի ակտիվանալ թաթարական տարը, որն աշճանաբար քաղաքական կառուցվածք էր ստացեց եւ ավորել երկու սակցությունները եւ ակտիվորեն կսպահ վերազգային զինված ուժերուն ստեղծմամբ։ Անդրուկովկասին թաթարները ադրբեջանցիները օգտվելով ռուսական գազության քայքայում են ակտիվորեն համագործակցային Թուրքիայի հետ։ Ադրբեջանական հասարակական քաղաքական վերնախավին ցկտումները լիովին կհամգնեին թուրքեր ու շահերուն։ Կովկասի թաթարները գցանկնա անջատվել Ռուսաստանը։ 2017-18 թվականի ադարձություններու շարքը կարևոր նշանակություն է ստացել նահանջող ռուսական բանակի զենքի ու սպառազինության բռնագրավումը։ Արդեն հունվարին Քանձայք եւ Շամքոր դեղ ունեցած արյունալի ադարձություններու հետևանքով զոհվել էին հազարավոր ռուսներ։ Անդրուկովկասի թաթարական բախումների մասին կրնակարթավեց Նամենյա TV-ի ընկայքը։ Տրակրող Մարգարիտա Քարամյանը հարց բարձրացնել, թե ով գխրախուսի ադրբեջանցի գործողությունները, ինչով ասաբեկչական պետության ղեկավարը կարողանա խափել անգամ կերտելություններուն Ռուսաստանին, Ամերիկայի միասնական նահանգներում եւ Եվրամիությանը։ Ինչով է պայմանավորված համաշխարհային փոլոր թերագադաների լուր համաձայնությունը Ալևին բացահայտ ցեղասպան քաղաքականությանը, արդյոք ադիսկաբես արտաքին խաղացողները ընդհանրական շահերուն կվերապրի եւ արդյոք ադրբեջանի իսկապես այդքան կարևոր ընդհանրական կորցոն է, որը պետությունները, որոնք իրենց քաղաքականությունը կգառուցեն միջազգային համաձայնակի ներու մարդյուրավունքները օրենքին քերագայության ժողովրդավարական արժեքներու վրա հատկանկով դորեն կխախտեն այդ սկզբունքները։ Քարամյանը կգրեվ ադրբեջանի փոլոր ստոր դիպլոմատական գործողությունները հմտորեն ենթարկի ասան գոչված միջազգային նորմերու օրենքներու, ինչ արավելան Հայաստանը չի իրեր եւ չի ինը։ Փախստականներու կորցոնը 1988 թվականի վեր փակուն խորհրդային իսկ աշխարհ ռուսական զորքերուն հետ միասին բռնի ուժով կվատրայ հայության իր տարածքեն, կարծես թե միջազգային հարթակներ ավելան Հայաստանի համար ավելի հաղթաթուղ չէր կրնալալ։ Դեկտեմբեր 12-ին Շվեյցարիայի Ժնև քաղաքը տեղի ունենա փախստականների միջազգային ֆորումը, որը կմասնակցի նաև արևելյան Հայաստանի պատվիրակությունը։ Մեր տեղեկություններով պատվիրակության կազմը կլինի նաև Արցախի հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։
Եվրամիության արտաքին գործերի եւ ավանդագության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորել Եվրոպական Արաբական Գործընկերության արտաքին գործերի նախարարներու հետ հանդիպմանը հայտարարել, որ համաժողովին առաջ իր առաջին հանդիպումը կլինի Արաբական Հայաստանի արտաքին գործերի նախարարին հետ։ Որը սկսկսեմ Արաբական Հայաստանի արտաքին գործերի նախարարին հետ հանդիպումը, միջավայր արտաքին գործերի նախարարներու հանդիպումը կնարկա։ Ողջ Արաբական Գործընկերության տարածքը բարդ իրավիճակ է՝ Բելարուս, Ուկրաինա, ապա նաև Հարավային Կովկաս, լավլուրը Վրաստան առաջ կընթանի Եվրոպական Միության անդամակցության ուղով։ Բայց իրավիճակը Հայաստան մեր ամուր աջակցությունը կպահանջի, տեսնենք ինչպես կրնանք ավելցնել, հայտարարել է Բորելը։ Եվրոպական Միության հարևանության և ընդլայման հարցերով հանձնակատար Օլիվեր Վարհելին Տիքսինի միկրոբլոգը քրարում է իրեր, որտեղ նշել է, որ Եվրամիությունը պատրաստ է անվտանգության և պաշտպանության ոլորտները զարգացնել Հայաստանի հետ համագործակցությունը։ Արտաքին հարաբերությունների խորհրդին իսկ շրջանակը Հայաստանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանի հետ զրույց եմ ունեցել մեր հարաբերությունների հետագա խորացման օրինակների շուրջ։ Արտահայտել է մեր ամուր աջակցությունը խաղաղության գործընթացի և մենք պատրաստ ենք փայլավել մեր համագործակցությունը այնպիսի ոլորտները, ինչպիսիք են անվտանգությունը, պաշտպանությունները, էթիկան, կապը և դուրևառը, իր միկրոբուկը գրել է Եվրոբացի Պաշտոնյան։ Դեռ քանի օր առաջ Օլիվեր Վարհելին ողջունել է Հայաստանի և Փակվի միջև ձեռքբերված բանալավատությունը, որը արդյունքը կողմերը պայմանավորվել են քերիների փոխանակում իրականացնել։ Եվրոպացի Պաշտոնյան քրել է, որ Եվրոպական Միությունը պատրաստ է հետագա աջակցություն ցուցաբերել երկու երկրներուն։ Շուշի քոքի թանգարանի ցուցանմուշները, որոնց մասին ավելի վաղ քրեր էինք, կգտնվի մասնավոր տարածքը լրագողներին նշել է թանգարանի տնօրեն Վարդան Հասադրյանը։ Գորգերը գտնվի մասնավոր տարածքը, քանի որ pedagogical իշխանությունները ոչ միայն գրաժարվին տարածք տրամադրել թանգարանին, այլև կարգեր են ատոն ցուցադրությունը այլ pedagogical թանգարանները, նախկին ինձ առաջարկած էին ատոն կամ ցուցադրել այլ թանգարանները խառնված այդ ցուցանմուշներն հետ առանց նախկին անունը նշելու Շուշին քոլքի թանգարան կամ գսեին, որ չեն կրնատեղ հատկացնել, քանի որ Շուշին քոլքերը մասնավոր հավաքածու է։ Կրթության մշակույթի ոլորտին Պաշտոնյանների շուրջ թռելը նման հայտարարությունը իմ տեսանկյունի անընդունելի է։ Աշխարհ շատ հայտին թանգարաններ կստեղծվեն մասնավոր հավաքածուներ ունի հիմա վրա եւ աս հանգամանքը նման արգելքներով պատճառ չի կրնալալ։ Բաժանն ավելի շուտ այն է, որ այդ կհագասեն ներգաս իշխանությունն ու քաղաքականությունը, որոնք պատրաստվում խաղաղության պայմանակի կնքիլ մեր հարևաններուն հետ։ Փակվեն Թուրքիա Հայաստանի դարձ Քարցախան քորքին թանգարան բացելու փաստից մեր երկրի ներգաս ղեկավարությունը թույլ չի տալ։ Լրավ արդին կունկնդրին գերկ սոսի հգան չկնտակ որոդած։ Մացեք, բարյավ։